Ժամանակին խնդիրներ ա եղել մեր աղջիկի հետ, ինքը օպերացիա տարել, օպերացիայից հետո անտիբիոտիկ են իրան սրսկել, ու սրտի կանգ ա եղել, թոքերը ջուր ա լցվել, մի խոսքով չի ընդունում անտիբիոտիկ։ Այդ խնդիրից հետո Սիրոնյանի մոտ, բժշկի մոտ եկել ենք, ինքը տարուց ավել ա հղիության հետ կապված խնդիրներ ուներ, բուժվում ա սա խնդիրներից, ինքը տեղակ է, որ անտիբիոտիկ չի կարելի, այս կան ընթացքում ինքը հետևել ա ու իր բոլոր խնդիրներին գիտի։ Երեք մենք ժամը 1-ի կողմերը, 1-ից շուտ ցերեկը բերել ենք, իրան արհեստական ցավեր են տվել, հա ձգձգվեց է որ ձգում են հեսա մի ժամից, 2 ժամից, 3 ժամից, 4 ժամից, դարավ գիշերվա կես, այն որ արդեն լուսադեմի մոտ էր կտամ, գիշեր են որ զանգում ենք, հեսա կիշն եմ 5 րոպեից կես ժամից, հա ձգձգում են։ Ու այդ ընթացքում անվտանգության աշխատակիցներն են շատ անում։ Մենք զգում ենք, որ ինչ-որ մի բան իրանք ստրախովկա են անում, սենց ասած։ Հա հարցնում ենք, հա զանգում ենք բժիշկ ջան, ինչ ա եղել։ Ոչ մի պատասխան, լավ է, զանգում անկերոջս ամուսնուն ա զանգում։ Ասում ա երեխան ծնվել ա, բայց բանա կնոջդ մոտ բարդություններ կա։ Ինքը ալերգիա ուներ ինչ-որ, ինքը ասում ալերգիա ուներ ինչ-որ դեղից։ Ասում է բժիշկ ջան, դու իրա բժիշկն է, դու չգիտես, թղթերում գրած է որ ալերգիա ունի անտիբիոտիկից։ Դու ինչ ես արել, խես է անտիբիոտիկ սրսկել։ Դրանից հետո բարդությունները հա զանգում ենք, հա ձգձգում է, այսօր գնացեք այս տեղը բերեք, էնի բերեք, անիմաց ժամանակ են ձգում, ինչա թե ախրանիկները շատացնեն։ Այդ ընթացքում ոչ մի բան չկա, ախրանիկ են զուտ շատացնում։ Հետո ժամը 5-ի կողմերն է, այն որ արդեն մենք որ բան ենք անում, ասում ենք մենք ենք արդեն հելնում, որտեղ ոչ մի տիպի չի իջնում բժիշկը։ Այդ ընթացքում առավոտվա 5-ի կողմերն արդեն։ Խնդրում ենք ասում ենք բժշկին, ասեք։ Խնդրում ասում ենք բժշկին, ասեք։ Եթե նենց իրավիճակ է ստեղծվել, որ արդեն այդ իրավիճակով այս հիվանդանոցը լուծում չի կարողանում գտնի։ Միգուցե տեղափոխենք ուրիշ հիվանդանոց։ Այդ ժամը գիշերվա 2-ից արդեն մենք խնդրում ենք։ Սիվի պարկեշ ձևով։ Ախրանիկներն են շատանում, ասում ենք մենք հասկանում ենք, էլի մի բան է ինչի, ասենք եթե ձեր ախրանիկներն են շատանում, մենք եթե թույլ տանք մեզ ջարդել կամ ինչ-որ անշնորհքություն անել, 1500 հոգի էլ մենք կշատանանք, ասենք, նես չի որ բանը։ Խնդրում ենք ասում ենք իջեք կամ տեղափոխենք, թող մեզ ցուցում տան, կամ միգուցե մենք բժիշկ կարողանանք գտնենք, բերենք ստեղ բուժի, չէ, հեսա կիշնի 5 րոպեից ժամը 2-ից մինչև ժամը 6-ը 5 րոպե էր, անընդհատ 5 րոպե։ Ու այդ ընթացքում կարակ նույնիսկ կամերաներով նայեք, ոչ մի ավելորդ չի։ Ժամը 6-ին կանչում են մեզ ներս, ասում են ինձ ու ամուսնուն, ասում են բանա։ Կներեք, ցավակցում ենք ձեր հիվանդը մահացել է։ Ու սենց սովորական հայացքով ասում են ոնց մարդը առողջ բացարձակ խնդիր չի ունեցել ինքը ամբողջ իր հղիության ընթացքում։ Ընդհանրապես խնդիր չի ունեցել։ Այդ իր հիվանդությունը, որ նշեց Հովիկը, շատ ավելի վաղուց ա եղել, բուժվել է ինքը եւ այլ, դրանից ժամանակ է անցել, ինչ որ չգիտեմ, մի տարի նոր ինքը այդ process-ը հղիությունը եղել է ու հղիությունը շատ լավ տարել է, ինքը հղիության ընթացքում որևիցե մեկ օր դժգոհություն չի ունեցել։ Ու ինքը ողջ առողջ ու իմիջայլոց բժիշկն է 5 շաբթի կանչել, իր օրերը ուշանում էր, ասել էր եթե մինչև 5 շաբթի, չգիտեմ, այդ process-ը տեղի չունենա, 5 շաբթի եկեք, միջամտությամբ կանենք։ 5 շաբթի պայմանավորվածության արդյունքում եկել են հիվանդանոց ու ունենք այն ինչ որ ունենք։ Իսկ մահը երբ էր արձանագրվել։ Էդ էլ է սենց չեն կարում հասկանալ։ Մեր կարծիքով ժամը 2-ին, բայց մեզ ասում են սրտի կանգ ա եղել 1-ի կողմերը երևի թե, բայց ոնց մենք վերլուծում ու անալիզ ենք անում, ժամը 2-ի կողմերը ինքը մահացած ա եղել, բայց մեզ մինչև ժամը 5:30 պահեցին, 5:30-6-ի կողմերը կանչեցին, ասին կես ժամ առաջ ա մահացել։ Որովհետև կուտակումները անվտանգության արդեն ժամը 1-ից սկսվում էր։ Իրանք շատ հստակ գիտեին ինչա, մենք էլ բնականաբար մենք շրջապատ ունեցող մարդիկ ենք, եկել ենք ուրախություն նշելու մեր համար։ Լուր ու մունջ, ուրախ զվարթ մեր ուրախությամբ էինք զբաղվում։ Իրանք տեսնում էին, որ ասենք, չգիտեմ, ահագին երիտասարդ մարդիկ կան, ստե մտածում էին կարողա չգիտեմ ինչ-որ անախորժություն լինի, ժամը 2-ից սկսած կուտակումները շատացավ ու ոնց հասկանում ենք, ժամը 10-ին նոր ոստիկանությունում ինչ-որ ոնց է կոչվում։ Ես ասեմ։ Ահա այս ամեն ինչը ոնց որ սենց չգիտեմ, ջրերես դուրս ասեմ, ես ասեմ, 5-ից քանիսի կողմերը առավոտյան ոստիկանը գալի, մենք մտածում ենք այդ ժամանակ ոստիկանը գալիս է նոր ամուսնուն ու եղբորը թողում են բարձրանա վերև։ Հետո մենք պարզում ենք, որ այս ոստիկանը եկել է ոչ թե մահ արձանագրելու, այլ եկել է, որտեվ իրանք զանգել են, ասել են ստեղ կուտակումները, հարազատները կարողա բան են անում, եկեք տեսեք ինչ եք անում։ Բայց ասենք բացարձակ թթու
Մինչև հիմա նոր մի քիչ առաջ ենք շտապօգնությունը բաց թողել, որովհետև շտապօգնությունը եկել է, ասում ենք ուր է տանում, ասում է տանում են ոստիկանություն արձանագրեմ, մահը նոր տանեմ բան էքսպերտիզայի։ Զանգում են ոստիկանություն, ասում են սենց բան, ոստիկանությունից ինձ հեռախոսում 102-ից, ասում են պահեք, հանկարծ չթողեք այս սկորինգը։ Հիմա նոր բաց ենք թողել, որովհետև արևի տակ դիակը մեջ է, բանը կա, բայց մեզ ասեցին չթողեք դիահերձեն իրանք, որովհետև մենք իրանք չենք վստահ։ Այսինքն ոստիկանությունը չի հասցրել գա։ Ոստիկանությունը տենց է չեկավ, մեկ էքսպերտիզան բերեցին, ստե տվեցին, ով որ եկել է, ասեց առավոտ 10:30, այդ իմ ոստիկանության զանգից հետո նոր ոստիկան եկել, որ մահ արձանագրի։ Մինչև հիմա դիակը ստեղ եղել, որ ոչ մեկ չի արձանագրել։ Ու մեր պահանջը որն է, եթե դու գիտես, որ այդ մարդը ալերգիա ունի, ինքը բանը, տղեկից մեկն էլ հելել է հետը խոսալու, ասել է դե բանով օրենքով յանեմ ես պետք է դեղը սրսկեմ, բայց ասում եմ, բայց պիտի չսրսկես, հենց ափսոսանքով։ Եթե դու գիտես այդ մարդը ալերգիա ունի ու այդ մարդը մի անգամ հազիվ է, այն աշխարհից հետ ենք բերել այդ մարդուն։ Դու խես սրսկում իրան այդ բանը, որ գիտես այդ մարդը կարող է բան չունի։ Ինքը ասում է կարմիրով նշված է, որ ցեֆտրակցիոն հակացուցված է։ Ես ներարկել եմ մի ուրիշ խմբի հակաբերություն։ Անտիբիոտիկ, բայց եթե անտիբիոտիկից ալերգիա ունի, ինչ կապ ունի ես մեկնա, թե ես մի դեղորայքն է։ Եթե դու սրսկում ես, այդ մարդը չի կարա, չէ՞, բան անի։ Կամ վերջո մեծ հաշվով մարդը ողջ առողջ, ես բժշկին ասում եմ, ես քեզանից ինչով եմ տարբերվում։ Դու բժիշկ ես, ես սովորական մահկանացու, չէ։ Եթե մենք բերել ենք ստեղ, որպեսզի այս խնդիրները չլինի։ Վերջին հաշվով մարդը ողջ առողջ իր ոդկով եկել է առանց բացարձակ խնդրի։ Այսօր ես համարում եմ սպանած, որովհետև ասենք այս մարդուն սպանել են, ոչ թե ինքը, չգիտեմ, հիվանդությունից մահացել է, սպանել են կոնկրետ։ Իրանք գրում են ներարկումից սիրտը կանգ առել։ Ինչ է նշում ինչ ներարկումից, քիչ ես նշում, որ քո սխալն ա եղել։ Կամ մինչև հիմա մենք ոստիկանները այստեղ եկել անցել են, տեսել են առանց դիմակի նստած են, եկան ոստիկաններ, հետո լրագրողները կանչեցինք, նոր իրանք հասկացան, որ սիտուացիան լուրջ է, նոր որոշեցին զանգեն, գան էքսպերտիզա անեն կամ մինչև ոչ մի գործողություն չէ։ Մենք զանգում ենք ոստիկանություն, ասում ենք դիմում ստացել եք, ոչ մի տեղ, ասում մենք դիմում չենք ստացել։ Ստե զանգում են, ասում են մենք այտենց բանից տեղակ չեն, որ մարդ է մահացել։ Ոչ մի բան չի անում, ինչա որ մենք շոկի մեջ էինք ու տակ էինք։ Գիշերը մենք այտենց ոչ մի բանի հետև կոպիտ ասած չընկանք։ Իսկ լուսաբացին, եւ որ արդեն մի քիչ սառը գլխով դատում էինք, ստեղ ամեն ինչը ժամային առումով, սրսկման առումով, մահ արձանագրելու առումով, ոստիկանություն դիմելու առումով, բոլորը ոնց որ sense են ժողովրդական լեզվով ասած ծածկա գմփոցի վիճակ էր։ Ասենք նես չէ՞ որ մենք չգիտեմ սարից ենք իջե, պետք է sense իրանց հարմար ձևի այդ ամեն ինչը խիմիչի տանեն, մեզ ասեն, «Վсё, մահացավ գնաց»։ Չի մահացել, սպանել եք։ Ասենք, չգիտեմ, հիմա նույն Սիրունյանին ես մեծ սիրով, ծեծելով կսպանեմ, որովհետև ինքը սպանել է իմ քրոջը։ Իսկ բալիկի առողջական վիճակը ինչպես է։ Բալիկի առողջականը ասում են ոչինչ նորմալ է։ Մենք քանի որ մայրը չկա, խնամակալ ենք ուզում, բայց ոնց հասկանում ենք էդ էլ է խնդիր, չեն թողում խնամակալը։ Ասում են պետք է հարազատ լինի, հարազատն մեկը մահացել է, մեկը դեսակում է, ով պետք է գա։ Մի խոսքով ամեն ինչ անհասկանալի բան է, իրանք էլ այսքան ժամանակ, եթե մարդ ասենք ժամը 5-ին մահանում է, այսքան մենք պիտի շուկուր անենք, ժամը 2-ին է մենք մտածում ենք, որովհետեւ այն ժամանակվանից երբ սկսեցին ախրանիկները գազտե հավաքվել, մենք արդեն զգացենք, որ մի բան նիտո է։ Կամ եթե դու իր բժիշկն ես, այդքան ժամանակ բուժել ես, իր թղթերի մեջ գրած է, որ ալերգիա ունի։ Դու զանգում ես ամուսնուն, ասում ես կինդ ալերգիա ուներ, դու իր բժիշկն ես տարուց ավելա բուժել ես, խիեթի չես հետևում։ Հիմա խնդրում եմ կներկայացնեք ուր են տարել դիակը այս բանը։ Հիմա տարել են բայց ոստիկանությունը որ զանգ է, ոստիկանը նոր թուղթը բերեց, տեղ որ տանեն։ Իսկ մինչև այդ իրանք ուզում են տանեն ոստիկանություն, նոր արձանագրեն, որ տանեն։ Մեզ ոստիկանություն զանգեցի, նոր իրանք տեղյակը չեն, որ այդպես բան ա եղել։ Մենք ենք զանգել, ասում ենք, այդպես բան ա եղել, հետևեք։ Ոստիկանները նույնիսկ առավոտ շուտ եկան ստեղ մեր դիմակի համար, ասցեն, որ նախարարը անց է տեսել առանց դիմակի, լիքը ոստիկաններ հավաքվեցին։ Այդ մեր մոտ մարդը մահացել, մենք ոստիկան ենք անցում, բան ոչ մեկ չեկավ։ Մեզ մետ ասած առանց դիմակի տեսել են ընդ լացակոսներս դրել ենք առանց դիմակի, եկել են լիքը ոստիկաններ են հավաքվում, ասում են, բան, ձեզ տուգանում ենք։ Մասկի համար գալիս են, տուգանքի համար բան է, էլի։ Փաստացի առողջ ոդկով ձեռքով մարդուն սպանում են։ Ես համարում եմ 200,000 դրամի սպանել։ Մարդուն սպանում են, ասենք ոչ մեկի ոտերին չի։ Իսկ դիմակը sense դրաշ չի, ասենք հիմա ինձ հետարքի չի այդ դիմակը։ Ես այդ հոգեվիճակում չեմ, որ ես դիմակ
դիմակի մասին մտածել։ Դիմակի համար ասենք ոստիկաններ են ուղարկում, որին վրա 10,000 դրամի ակտ գրել։ Բժիշկը դուք նշեցիք, որ ասել է, խոստովանել է ըստ էության, որ բժիշկը ասում է պրոտոկոլովը տենց է, համաշխարհային բժշկության մեջ, չգիտեմ, ես հիմա ասենք ինքը իրան ոնց հարմար է ներկայացնում։ Պրոտոկոլով պետք է սրսկել։ Ասում են բժիշկ ջան, փաստը մնում է փաստ, որ իմ քրոջը առողջ իր ոտով եկել է հիվանդանոց, դու սպանել ես։ Ես էլ քեզանից տարբերվում եմ նրանով, որ ես սովորական մարդ եմ, դու բժիշկ ես։ Մենք բերել ենք ստեղ, որ ինքը սպասարկվի, նորմալ ծնունդը անցնի, ասենք, չգիտեմ, մեզանից յուրաքանչյուրը, եթե դրա կարիքը չլներ, տանը ինքը ասում է պրոտոկոլով սենց է, պետք է սրսկեմ։ Այսինքն կարամ ես սրսկեմ, ինքը բարդություն տա, կարամ չկարողա չսրսկեմ, դրանից բարդություն կա, ասում է մենք սրսկեցինք, բայց պետք է չսրսկեի։ Բայց եթե դու իրանց խնդիրն է։ Իրանց էդի չէ, բայց եթե դու գիտես կամենիա, ասենք, ու եթե գիտես, էսի եթե դու ընտրելու ես այդ սրսկելը ու 99%-ով այդ մարդը մահանալու է, որտեղ սրտի կանգ արդեն մի անգամ արձանագրվել է այդ մարդու մոտ։ Դու խես ընտրում ես վարիանտը։ Ու ինքը փոշմանում է այդ խնդրով, որ իր մոտ այդ խնդիրը եղել է, ինքը բուժվել է եւ այլ, ահագին ցիկլ անցել է, չգիտեմ, չեմ հիշում, մի տարի, ասենք այդ մարդը բուժվել է դրանից հետո, առողջացել է, ապակինվել է, եկել ենք վրոձի լավ հիվանդանոց, լավ բժիշկ եւ այլ, որպեսզի իր հետագա հղիությունը պատշաճ կերպով Ինչը վերջին օրը մարդը իր համար քայլում էր ամեն ինչ նորմալ է։ Ուներ մի հատիկ խնդիր ալերգիա, անտիբիոտիկից ալերգիա, որը վերջում սրսկեցին մարդը մահացավ։ Իսկ դուք Սեդայի հետ երբ եք էլի իր հետ խոսել, ինչ խոսացել ենք, ընթացքում մինչև գիշերը 10-ը խոսացել ենք դրանից հետո ցավերը սկսեց, դրանից հետո Սիրոնյանի հետ են կապնվում, հա 3 ժամից 2 ժամից 3 ժամից արդեն անգիտակից ա եղել, որովհետև ինչքան էլ ցավեր ունենար, ինքը ասենք գոնե զանգին կպատասխաներ։ Դեռ չգիտենք մենք։ Միջամտություն եղել է, չգիտեմ, այդ սիմուլյացիա։ Պետք է իր ուժերով ինքը ունենար, բայց հիմա չգիտենք։ Դաժե չգիտենք Կեսարյանն են արել թե չէ։ Բժիշկի հետ կոնտրոլի տակ ա եղել։ Բժիշկն է ինքը կանչել 5 շաբթի օրը։ Բժիշկն է ամեն ինչը սկզբից մինչև վերջ հետևել։ Անսպասելի ու սենց ինչ որ արագ կամ բան վիճակ չի եղել։ Այնտեղ 40 շաբաթ է չէ լինում, հիմա 41-րդն էր։ Ու մարդուն որ բերում են, ինքը ցավեր չունի, արհեստական ցավեր են տալի։ 15 ժամ չպիտի պահեն, գոնե կեսից պետք է արդեն կեսարան անեն, որովհետև երեխան այնտեղ մեջը քարանում է, ոչ մի բան չէ ու չի դուրս գալի, չի ուզում դուրս գալ, ցավեր չունի։ Պետք է կեսարան անեն, հանեն։ Բայց ոնց հասկացանք այդ բանին զուգահեռ մեր դեպքին զուգահեռ մի քանի օքել է երեխա ունենում ու բոլորին այդ մարդը ոնց հասկացանք սպասարկում ու տենց իր մոտ տենց սումբուր վիճակ է էլի մեկ վազիստ է հա լրիվ տենց բանա ինչա երևի թե 200,000-ն է ինչն է որ ուզում են բանի համար Ավորի մոտ ազգանունը չեմ էլ հիշում ասած դեմքով ասում է ցավակցում եմ ցավում եմ խոսքեր չունեմ ասելու ասենք լուրջ է ժողովուրդ լուրջ է բոլորին եմ հարցնում ասենք լուրջ է ասում եմ իմ քրոջը սպանել եք հիմա դու ինձ ասում ես ցավակցում եմ ցավում եմ խոսքեր չունեմ ասելու ինչ պահանջ ունեք ասում եմ դու գիշ չես թե մեզ ես գժիկ Տիկին Վարդանյան, խնդրում եմ ներկայացնել, թե ինչն է պատճառ եղել, որ 30-ամյա ծննդկան է մահացել Շահմուզավիթ բժշկական կենտրոնում։ Նախ եւ առաջ մեր կենտրոնի եւ անձամբ իմ խորին ցավակցություն եմ հայտնում Սեդա Ասատրյանի բարեկամներին։ Ողջունական դեպք է տեղի ունեցել, որը անդառնալի կորուստ է այդ ընտանիքի համար, որի համար մենք հավատացեք բոլորս ցավում ենք երևի թե իրենց հետ հաստատ իրենց չափով, եթե ոչ ավելի շատ։ Դեպքը այսպես է եղել, կրկնակի առաջնածին կինը 30 տարեկան Ասատրյան Սեդան ընդունվել է Շենգարի բժշկական կենտրոն մանկաբարձական բաժանմունք ամսի 17-ին սեպտեմբերի ժամը 12:25-ին։ Հղիություն դրվել է ախտորոշում, հղիություն 40-41 շաբաթական, բարդացած գինեկոլոգիական անամնեզ, բարդացած մանկաբարձական անամնեզ, բարդացած սոմատիկ անամնեզ, ծննդաբերության լատենտ փուլ։ Կնոջ մոտ զարգացել է կանոնավոր ծննդաբերական գործունեություն։ Նա ծննդաբերել է 18-ին սեպտեմբերի ժամը 0:25-ին մեկ կենթանի իգական սեռի նորածին առանց ասֆիքսիայի առողջ։ Մենք գիտեինք, որ կնոջ մոտ 2018 թվականին արտարգանդային հղիության վիրահատությունից հետո արտարգանդային հղիության կապակցությամբ ցեֆալոսպորինային խմբի հակաբիոտիկների նկատմամբ զարգացել էր
անաֆիլակտիկ շոկ, որը համակցվել է ուրեմն թոքի այտուցով եւ առահայտվել է թոքի այտուցով սրտի կանգով։ Երկարատև ուրեմն միջոցառումների շնորհիվ այն ժամանակ կարողացել են բժիշկները հետ բերել եւ իսկ քանի որ մենք ունեցել ենք երկարատև անջրշրջան եւ մենք ըստ ցուցումների ունենք անհրաժեշտություն ներարկել հակաբիոտիկներ, մենք իմանալով նա որ նա ցեֆալոսպորինային խմբի նկատմամբ ունեցել է անցյալում նման պատասխան, ներարկել ենք մեր այլ խմբի, պենիցիլինային խմբի հակաբիոտիկ։ Դա մեր արձանագրությունների համաձայն է արվել եւ ըստ ցուցումների։ Պետք է ասել, որ ներարկանից անմիջապես հետո հիվանդի մոտ դիտվել է վիճակի կտրուկ վատացում, որը գնահատվել է որպես անաֆիլաքսիա, որը ուրեմն արտահայտված է շնչարգելությամբ, շնչաեղձությամբ, խեղդոցի զգացումով, հազով, վերջույթների ցիանոզով, սարքերակային ճնշումը հիդրոպեին եղել է 70-30 մմ ուրեմն պուլսը 125 զարկ, սատուրացիան, այսինքն թթվածնով հագեցվածությունը օրգանիզմի 65%։ Այդ պահին դրվել է ախտորոշում վաղ հետծննդյան շրջան վիճակ ժամկետային ծննդաբերությունից հետո անաֆիլաքսիա եւ մենք այդ պահին նաեւ կասկածել ենք հարպտղաջերով էմբոլիայի ախտանիշ, ուրեմն որը նույնպես կարող է ունենալ նման արտահայտություններ։ Դա լուրջ մանկաբարձական բարդություններից մեկն է, եթե կարելի ասել ամենալուրջ, որը կոչվում է հարպտղաջերով էմբոլիա, եւ մենք նույնպես դա ենք այդ պահին կասկածել։ Անմիջապես կատարվեցին հակաշոկային եւ ուրեմն միջոցառումները, ներարկվեցին ադրենալին, գլյուկոկորտիկոիդներ, կալցի գլյուկոնատ։ Անմիջապես մի քանի րոպեի ընթացքում մեզ միացավ ռեանիմատոլոգների խումբը մեր եւ գնահատեցին հիվանդի վիճակը ծայրահեղ ծանր, ծննդկանը անմիջապես տեղափոխվեց ռեանիմացիոն բաժանմունք, որտեղ կատարվեց արդեն ծննդաբերական ուղիների ստուգումը։ Պետք է ասել, որ հիմնադրամի ցուցանիշների ծանր տվյալների առկայության պայմաններում որոշվեց անցնել արհեստական շրջառությամբ։ Հիվանդը ինտուբացվեց եւ միացվեց արհեստական շնչառության սարքը, ապարատը։ Ամսի 18-ին, այս գիշեր, 18-ին ժամը ծննդաբերել ենք 0 ժամ 25 րոպեին, 1 ժամ 15-ին վիրահատարանում մոնիտորի վրա ֆիքսվեց սրտի կանգ։ Սկսվեցին սիրտ-թոքային վերականգնողական միջոցառումները, հրավիրվեց սրտաբան։ Հետագա բոլոր միջոցառումները կատարվել են սրտաբանի մասնակցությամբ, մենք ունենք լիովին հագեցված կլինիկական ներուժ, պոտենցիալ եւ մենք արել ենք ամեն ինչը, ինչ որ մենք ունեցել ենք այդ պահին, բոլոր ուրեմն մեր միջոցառումները համակարգվել են թիմային մակարդակով։ Ժամը 01:30-ի սահմաններում հաջողվեց վերականգնել սրտի ռիթմը, սակայն դա կարճատև տևեց։ Ուրեմն ժամը 02 ժամ 50 րոպեին մոնիտորի վրա ֆիքսվեց սրտի փորոքների ֆիբրիլյացիա, սիրտ-թոքային վերականգնողական միջոցառումների հետ մեկտեղ կատարվեց դեֆիբրիլյացիա, սրտի ռիթմը վերականգնվեց 20 րոպե անց։ Ժամը 04 ժամ 55 րոպեին մոնիտորի վրա ֆիքսվեց ասիստոլիա, սիրտ-թոքային վերակենդանացման միջոցառումները շարունակվեցին եւս 45 րոպե տևողությամբ, սակայն անէֆեկտիվ։ Ժամը 05:40-ին արձանագրվեց կենսաբանական մահ։ Տերմիններից դուրս կանք, հա, ժողովուրդը հասկանա, ինչից է մահացել ծննդկանը։ Անաֆիլաքսիայից։ Դա, ասենց ասեմ, անաֆիլաքսիան դա ժողովրդական խոսք չէ իհարկե, հա։ Անաֆիլաքսիան, ասենց ասեմ, բարդացած ալերգիկ ռեակցիա։ Մեկ էլ հասկանանք, թե ծննդկանը իր ուժերով է ծննդաբերել, թե՞ կես։ Այո, ծննդկանը ծննդաբերել է իր ուժերով։ Միջև ծննդաբերությունը այլ բողոքներ, այլ, չգիտեմ, ինչ-որ խնդիրներ չի ունեցել։ Գիտեք ոնց, ինքը ի սկզբանե ինչպես ես ձեզ ներկայացրեցի մեր ախտորոշումը, ինքը ունի ինքը բարդացած եւ գինեկոլոգիական, եւ մանկաբարձական, եւ սոմատիկ անամնեզ ուներ, այսինքն ուներ այնպես չէ, որ ինքը այո հղիությունը նորմալ է տարել, այո ծննդաբերական գործունեությունը բան է, բայց ինքը ունեցել է նախադրյալներ, այսինքն ունեցել է անամնեզում արտարգանդային հղիություն, մի խոսքով ինքը այսինքն
ունեցել է նախադրյալ երևույթներ, նախադրյալներ, որոնք կարող էին իհարկե հղիության ընթացքը միգուցե եւ բայց այդ պահի դրությամբ երբ որ նա եկել է մեզ մոտ նրա մոտ զարգացել է ինքնուրույն ծննդաբերական գործունեություն ինքը ծննդաբերել է ինքնուրույն եւ արդեն երեխայի ծնունդից հետո զարգացել է այդ անաֆիլակտիկ ռեակցիան Տիկին Վարդանյան հարազատները բնականաբար շոկի մեջ են մեղադրում են բժշկական անձնակազմին այսպես ասած սպանության մեջ Ասում եմ, որ բժշկական անձնակազմը իդեմս պարոն Սիրունյանի, ով իր բժիշկն է եղել, շատ լավ գիտեր, որ ինքը ալերգիա ունի հակաբիոտիկից։ Եվ այդ սխալմունքը տեղի ունեցել։ Նորից եմ կրկնում, սխալմունք տեղի չի ունեցել։ Մեր մոտ ամեն ինչը դրված է արձանագրությունների հիման վրա։ Մենք ընդունում ենք եւ միջազգային արձանագրությունները եւ նաեւ նրանք տեղակայնացրել ենք մեր կլինիկայի համար։ Մենք ունենք խիստ դրվածքներ։ Իրեն բոլոր բժշկական փաստաթղթերում նշված է, որ ինքը ունի ալերգիա ցեֆալոսպորինային խմբի նկատմամբ։ Ես ինչի եմ շեշտում ցեֆալոսպորինների նկատմամբ, ինչը նշված է։ Մենք այդ պահին ըստ ցուցումի երկարատև անջուր շրջանի պատճառով ներարկել ենք բոլորովին այլ խմբի հակաբիոտիկ, պենիցիլինային խմբի հակաբիոտիկ ենք ներարկել եւ ելի եմ կրկնում ամեն ինչը արվել է ըստ ցուցումի արձանագրությունների համաձայն եւ մեր մոտ կա գերխիստ դրված, շատ խիստ դրված, որ ցանկացած նշանակում պետք է լինի խիստ ցուցումներով։ Այնպես որ այստեղ սխալմունքի որևէ փաստ չկա։ Բժշկական անձնակազմը վարող բժշկի հետ միասին քաջ տեղյակ է եղել, որ այդ խմբի հակաբիոտիկից կա ալերգիա, կա նման իրավիճակը տեղի ունեցել 2 տարի առաջ եւ մենք բոլորս քաջ տեղյակ ենք եղել։ Արվել է մեկ այլ խմբի հակաբիոտիկ, որը հակացուցված չէ այս պարագայում, երբ որ արվում է ցուցումներով։ Ինչ է կարել, երբ որ մահը արձանագրվել է, դուք ոստիկանություն եք զանգահարել, որովհետև հարազատները պնդում են, որ բժշկական անձնակազմը ցանկացել է միջև ոստիկանների գալը մահացածին տեղափոխել դիահերձարան։ Նման բան տեղի չի ունեցել, մեր մոտ կարգ կա։ Դա ամբողջ հանրապետությունում հաստատված կարգ է։ Տեղի ունենում մահ, տեղյակապահվում ոստիկանություն։ Արդեն այնտեղի գործողությունները, թե երբ ոստիկանությունը կմոտենա, ինչ ընթացակարգ կունենա, դա արդեն մեկ այլ պատյանի, ոստիկանության իրավասության ներքո է։ Մենք արել ենք այն ինչ որ մեզնից պահանջվում է, տեղյակ ենք պահել։ Ոստիկանությունը տեղյակ ենք պահել, առողջապահության նախարարությունը որևէ արագացնելու, տեղափոխելու որևէ նման գործողություններ մեր կողմից չի իրականացվել։ Ուզում եմ նորից կրկնեմ, ամեն ինչը արվել է օրենքի սահմանում եւ բոլոր այն ցուցումներով, որը մենք ունենք եւ առողջապահության նախարարության կողմից եւ ընդհանրապես ՀՀ օրենսդրության սահմաններում, այսինքն մահը արձանագրվում է եւ տեղյակապահվում ոստիկանությունը։ Տիկին Վարդանյան, դեպքի հետ կապված ասացիք, որ տեղեկացվել է ոստիկանությանը, միջև այժմ ոստիկանությունից եկել են, թե ոչ։ Իմ ունեցած տեղեկատվության համաձայն դեռևս ոչ ոք չի մոտիկացել, բայց դա ընդունված կարգ է։ Հաճախ լինում է, որ իրենք անպայման մոտիկանում են, բայց օրվա ընթացքում են։ Ըստ երևույթին դա արդեն իրանց աշխատակարգն է։ Հարազատներն ասեցին, որ միջև ծննդաբերությունը իրեն արհեստական ցավերի համար բան է ներարկվել, նման բան եղել է, թե ոչ։ Անհրաժեշտությունն եղել է դրա, թե ոչ։ Գիտեք ոնց, ելի եմ կրկնում, ծննդաբերությունը վարվել է ըստ արձանագրությունների։ Այսինքն ջրերի արտահոսքից հետո եթե չենք ունենում որոշակի պրոգրես, իհարկե մենք սկսում ենք միջամտել։ Եվ դուք ինձ հարց տվեցիք համաձայն նրա թե ոնց է ընթացել է հարթ։ Ընթացքում լինում են համապատասխան ցուցումներ, միգուցե հիմք հանդիսանում, եւ որ մենք կողքից սկսում ենք մի փոքր օգնել։ Դա կոչվում է ծննդաբերական գործունեության ստիմուլյացիա։ Ըստ ցուցումների իրեն միացվել է համապատասխան դեղամիջոց, որ ծննդաբերական գործունեությունը չդանդաղի եւ մենք չունենանք
այլ բարդություններ կապված նման տիպի սիտուացիայի հետ։ Այո, ամեն ինչը ցուցումով արվել է։ Եվ բալիկի առողջական վիճակը։ Նորմալ է բալիկի առողջական վիճակը։ Բալիկի հետ կապված մենք խնդիր չունենք։